Գյումրիի նախկին թշնամու ծարանի տարածքն է, քաղաքի հեռավորում օրացված թաղամասերից մեկը, այն որ այստեղ նաև ժամանակավոր կացարաններում ապրող ընտանիքներ կան, առաջին անգամ հիշել են հիմա, երբ պարտադրում են քանդել տնակներն ու լքել տարածքը։ Մարիամ Նազարյանն իր 8 և 12-ամյա երեխաների հետ այստեղ է ապրում։ 37-ամյա կինը կյանքի 35 տարիներն այս տնակում է անցկացրել։ Տնակը պետությունը չի տրամադրել, ինքնաշեն է։ Իմ հայրիկս է իր ձեռքերով սարկել է, ստիծնդից բաներով սարկել է, պետությունը ոչ մի բան չի տվել, ու հիմա ինչ կպահանջեն, ինչ կուզեն քանդեն, դա ես չգիտեմ։ Երեխաներն առողջական խնդիրներ ունեն, Երևանում պարբերաբար պետք է հետազոտվեն և դեղորայք ընդունեն, բայց միջոցներ չկան, միակ եկամուտը ընտանեկան նպաստն է, այս խնդիրներին ավելացել է նաև քաղաքապետարանի տնակը ապամոնտաժելու պահանջը։ Ստեղից ընձից ձեր չտան, որ իմ երեխեքիս դուրս չթողնան։ Ես իրանցից ոչ մի բան չեմ ուզում, ես պետությունից ոչ մի բան չեմ ուզում։ Մարիամ Նազարյանը մոր և եղբոր հետ 15 տարի առաջ բնակարան է ստացել, համասեփականատեր է համարվում, բայց երբևէ այդ բնակարանում չի ապրել։ Ստացած մեկ սենյականոցում ապրում են մայրն ու եղբոր ընտանիքը, 5 անձով։ Այս տարածքում իրենք պտղատու ծառեր ունեն, հող են մշակում, հիվանդ երեխաների համար բարենպաստ միջավայր է։ Ըստ Մարիամի, տարածքը ներդրողների համար հետաքրքրություն ներկայացնող չէ ու դժվար թե առաջիկայում այստեղ կառուցապատում իրականացվի։ Մի իրանք ինչ կուզեն ընձնից, ինչի կուզեն սի քանդեն, իմ երեխեքիս ինչի կուզեն թողնամ, որպես կոպիտսած պադեի տակ, այդիկ ես չեմ հասկնում, ու իմ երեխեքը ստեղ իրանց լավ կզգան։ Քանի որ Մարիամը համասեփականատեր է, ընտանիքին առանց որևէ փոխհատուցում առաջարկելու են ստիպում տնակն ապամոնտաժել։ Տնակը քանդելու պահանջ 15 տարի առաջ է ներկայացվել, երբ բնակարան է հատկացվել։ Այն ժամանակ երեխաները չկային, խնդիրն ավելի հեշտ լուծելի էր։ Հիմա ընտանիքներին նորից նույն լուծումն է առաջարկվում։ Գյումրիի քաղաքապետարանի տվյալներով մոտ 800 տնակաբնակ ընտանիք մեկ ամսից կհայտնվի փողոցում, իսկ համայնքային իշխանությունը խնդրի լուծման այլ տարբերակ չունի։ Կարինե Կազարովա, Վահագն Վարակյան, Գալա հեռուստաընկերություն։